Միչայլոց, քանի որ անդրադարձակ շինարական ներուժին, ես երեք անկեղծ ասած մի շատ տարօրինակ իրավիճակի հետ եմ բախվել, ինձ լուսանկարներ ուղարկեցին Տավուշի մարզի Պարավաքար գյուղից, որտեղ երևում էր, թե ինչպես են ակնհայտ օտար երկրյա քաղաքացի հանդիսացող մարդիկ աշխատանք կատարում, բանվորական աշխատանք կատարում, ընկերություններից մեկում, եւ քանի որ այնպես է ստացվել, պատահաբար զուգադիպել էր այնպես, որ այդ ընկերության ներկայացուցիչը մասնակցում էր մի աշխատանքային քննարկմանը, ես հետաքրքրվեցի, թե ինչ է տեղի ունենում, ինչն է պատճառը, որ իրենք օտարերկրացի ներուժ են ներգրավում աշխատանքային, եւ պարզվեց, որ այն խնդիրը, որ մենք արձանագրել ենք դեռևս 2018 թվականին, երբ որ մենք տեղերում մի կողմից ունենք գործազրկության խնդիր, մյուս կողմից ունենք աշխատուժի խնդիր, այդ խնդիրը շարունակում է գոյություն ունենալ։ Մասնավորապես Տավուշ տեքստիլ ընկերության ներկայացուցիչը ասում էր, որ երկու օրից Պարավաքարում նոր արտադրամաս է բացվելու, մոտավորապես 200 աշխատակցով, և աշխատուժ ներգրավելու հետ կապված իրերի դրությունը այնքան էլ լավ չէ։ Ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ նույնիսկ ճգնաժամի պայմաններում, երբ թվում է, թե ամեն աշխատատեղ պետք է շատ մեծ պահանջարկ ունենա, նույնիսկ ճգնաժամի պայմաններում մենք ունենք այսպիսի խնդիր, եւ սա ռազմավարական խնդիր է, պետք է մտածենք, թե այս խնդիրը ինչպես ենք լուծում, եւ ինչ պետք է անենք այդ խնդիրը լուծելու համար։ Իհարկե ես գիտեմ, իմ այս խոսքից հետո կհնչեն բազմաթիվ փաստարկներ, այդ թվում աշխատավարձի ցածր լինելու մասին, բայց ես չեմ կարծում, թե կա որևէ աշխատավարձ, որը ցածր է զրոյից։ Այսինքն, եթե մենք ուղղակի որևէ աշխատանքով զբաղված չենք, այդ չաշխատանքի եկամուտը չի կարող ավելի բարձր լինել, քան որևէ աշխատանքի։ Օրինակ, այդ օտարերկրացիները ասում են, որ աշխատում են օրը 5000 դրամով, և ընկերության ներկայացուցիչը, ես ընդամենը չեմ ստուգել մինչև վերջը, բայց այդ ազդակ ասում էր, որ 8000, 10000 դրամով օրը իրենք տեղում աշխատուժ գտնել չեն կարողանում։ Ոչ թե մարդկանց բացակայությունն է պատճառը, այլ ինչ-որ այլ խնդիր կա, որը մենք պետք է հասկանանք։ Պարոն